Տարբեր ակել գույներն ու հետևել գծերին ռոբոտների գլխավոր խնդիրն է։ Որպեսզի բոլորը տեսնեն, թե որքան ճիշտ են պատրաստված ռոբոտները, այն պետք է անհրաժեշտ իրը դնի հենց անհրաժեշտ տեղում։ Arm Robotics մրցույթի եզրափակիչ փուլում 20 թիմերից ամենաերիտասարդներից մեկը Գավառինն է։ Առաջին անգամ չէ, որ մասնակցում են այսպիսի մրցույթների, սակայն ամեն անգամ նոր բան են սովորում։ Թիմի մասնակիցների խոսքով մրցույթն իրենց հնարավորություն է տալիս տիրապետել նոր ծրագրերի, տեսնել մյուս թիմերի աշխատանքն ու ամեն անգամ մի նոր բան սովորել։ Մեր աշխատանքի արդյունքը այս ռոբոտն է։ Մենք այս անգամ մասնակցում ենք գծին հետևող եւ առարկաներ դասավորող ռոբոտի մրցույթին անցել կատարել ենք խմբի առաջին փուլը, կարողանում եք ռոբոտը գծին հետևել, պտտվել, բանկան վերցնել, սակայն չի կարողանում գույնը տարբերել ու տանել դնել համապատասխան տեղը։ Սիսյանի ավագ դպրոցն առաջին անգամ է այս ռոբոտ կոնստրուկտորով ներկայանում։ Նախկին աշխատանքը Lego ռոբոտով էր։ Մենք ուշացած ենք եկել, ուզում ենք ռոբոտը, մենք սարքին ոչ սարքին վիճակում ենք գտնում, պետք է ավարտենք, հեսա կավարտենք։ Հայկը կզբաղվի այդ ծրագրային այդ ապահովումը, ես էլ տեխնիկականը որպես։ Պես մի քիչ խնդիրներ կա, այս ամեն ինչ կարգավորենք։ Համակարգչով գրում եմ ծրագիր LabVIEW-ով։ Ծրագիրը զուտ սենսորների համար է, բռնիչի համար, որպեսզի տարբերակի գույները, հետևի գծին։ Դե բարթա, այս աշխատանքը։ Ահագին բարթա։ Օգնում եմ ընկերոջս, որպեսզի հավաքեն ռոբոտը։ Իսկ քո համար այս աշխատանքը բարթա։ Չէ։ Չէ։ Իսկ ռոբոտներ պատրաստում են 60 խմբակներում, Երևանում, Մարզերում, նաև Արցախում։ Հենց այսպիսի ծրագրի նախաձեռնողները նպատակ ունեն բացահայտել շնորհալի երեխաների, որոնք հետագայում կարող են դառնալ բարձր տեխնոլոգիաների ոլորտի մասնագետներ։ 2008 թվականից սկսված ծրագիրը հաջորդ տարի ավելի կընդարձակվի, կստեղծվեն նոր ինժեներական լաբորատորիաներ։ Դպրոց եւ ինչու ռոբոտաշինություն։ Դպրոց, որովհետեւ դպրոցը մեր ամենախոշոր համակարգային ուրեմն ենթակառուցվածքն է, մենք ունենք Հայաստանում 1400-ից ավելի դպրոցներ, ըստ էության բոլոր համայնքներում դպրոց, որովհետև մենք ուզում ենք, որ ինժեներական գիտելիքը հնարավորինս իջեցնենք, ես ինդիկատոր եմ տարիքի տեսանկյունից, հնարավորինս ներքև, ավելի ներքևի դասարաններ եւ ինժեներական խմբակներ, որտեղ այստեղ երեխաները ծանոթանալու են եւ ուրեմն ծրագրավորման հիմունքների ծանոթանալու են եւ էլեկտրոնիկայի, մեխանիկայի հիմունքների եւ դա իրենց հիմք է տալու, որպեսզի նույնիսկ դպրոցը ավարտելուց հետո իրենք պատրաստի մասնագետ դինեն ձեռնարկություններում աշխատելու։ Այս տարի եզրափակիչ փուլի անցել 13 թիմ։ Arm Robotics-ի մենեջեր Շուշան Գրիգորյանը խոստովանում է, այս անգամ մասնակիցների առաջադրանքն ավելի բարդ էր։ Իրականացվեց մի բան, որ մինչա չէր եղել, միայն ծրագիրը ներկայացնելով կարող են ստանալ ռոբոտ իրենց ծրագիր իրականացնելու համար։ Այսինքն թիմը ներկայացնում է գաղափարը եւ թիմին տրամադրվում է ռոբոտի դետալները։ Այսօր կտեսնեք թիմեր, ովքեր մի քանի ամիս առաջ չունեին ոչինչ, ունեին ընդամենը գաղափար, բայց այսօր արդեն ունեն ծրագրավորած պատրաստի ռոբոտներ, որոնք լիարժեքորեն լուծում են խնդիրը։ Լավագույն երյակի ու մի քանի հատուկ անվանակարգերում հաղթողների նվերները միայն դրամական չեն։ Ռոբոտ պատրաստողների համար առավել նախընտրելի են տեխնիկական միջոցների աջակցությունը, որպեսզի իրենց ռոբոտներն ավելի կատարյալ լինեն։ Հեղինե Դավթյան, Արփիկ Ափրելյան, Աշոտ Ափրելյան, Մանկական Երկիր։